Էդ ի՞նչ է գիտեր, գնացել ես ռեստորան, այ թափթփուկ, ես արդեն երկրորդ անգամ է քեզ չես կարում հավաքես բերանդ մինչև ոտերդ, բացել ես, որ ինչ, դու չգիտեիր, որ Դիանա Մարտիրոսյանի կոշտ գրառումը… Դիանա Մարտիրոսյանը գրում է. Այժմ լսեք, ինչ եմ ասում ցանկացածը, ով կհամարի սխալ եմ ասում, հեռացրեք ինձ ձեր ընկերների ցանկից։ Ես ամեն ինչի վրա աչք կարամփակեմ, սակայն հերթը եթե հասնում է եռաբլուրին, այդ ինձ համար սրբավայր է, և ով իմ սրբությունը չի հարգի, ինքը ինձ համար կդառնա համար մեկ թշնամին։ Հիմա լսեք, ինչ եմ ասում, հանեք սրան, ռադարեք, պատգամավորի մանդատը ձեռքից վերցրեք, որ չխաղա մեր բոլորիս անվան հետ։ Էդ ինչ է գիտեր, գնացել ես ռեստորան, այ թափթփուկ, ես արդեն երկրորդ անգամն է քեզ չես կարում հավաքես բերանդ մինչև ոտերդ, բացել ես, որ ինչ, դու չգիտեր, որ քեզ ամեն վարկյան կարան նկարեն։ Թե հատուկ ես անում, որ ստեղծես խոսակցության թեմա, որ էրի վարչապետի անվան հետ խաղաս, մաքրեք սրան ձեր միջից, ով կծիծաղա իմ ախպերների շիրիմի վրա, ոտերս կմտնի բերանները, կներեք, որ սենց կոպիտ գրեցի, սակայն որ ես ընդեղ լինեի, կարողա թքեի վրեն, վարչապետի մասով հանկարծ թեմաներ չֆրցնեք, հիմա Փաշինյանը մեղա, որ չի որեսի իրան պահելու ձև չգիտի։ Թշնամու ոտնձգություններին արժանի հակահարված տալով, բանակը մեզ տվել է հաղթանակների ոգի, երկիրը շենացնելու հնարավորություն, Վիտալի Բալասանյան։ Այս մասին հայրենիաց պաշտպանի օրվա արթիվ հղաճ նորավորական ուղերձում նշել է Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Հայրենիքի պաշտպան լինելը սուրբ պարտականություն է, որը վերաբերելի է բոլորին, զինվորականից մինչև շինարար, ուսուցչից մինչև բժիշկ։ Պատմությունը բազմիցս ցույց է տվել, որ հատկապես Արցախի պարագայում հայրենիքը պաշտպանելու կոչին զինվորագրվել են կազգովի միասնաբար պայքարելով սեփական երկրում ազատ ապրելու անխախտելի իրավունքի իրացման համար։ Հայրենիաց պաշտպանների շարքում առանձնահատուկ է բանակ, որն ունի փառապանց մարտական ուղի, թշնամու ոտնձգություններին արժանի հակահարված տալով, բանակը մեզ տվել է հաղթանակների ոգի, երկիրը շնացնելու հնարավորություն, հայրենիքի համար մղված պայքարի ընթացքում ցավոք ունեցել ենք բազմահազար նահատակներ, մեր խոնարհումը նրանց արդար հոգիների հիշատակին, առանձնահատուկ երախտագիտությամբ ենք այսօր հիշում հերոսացին մեր մայրերին, նրանց անսահման համբերությանը և նվիրումին, հավերժ փառք ձեզ, հայոց մայրեր, հատկապես այսօր մեր գնահատանքն ենք հայտնում նրանց, ովքեր իրականացնում են հայրենիքի պաշտպանության առաքելությունը, մաղթում եմ բոլորիդ հայոց երկրի սահմանների անառիկ պահպանություն, բարի ծառայություն, շնորհավոր հայրենիաց պաշտպանի օրը, ասված է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի ուղերձում։